problems as to how long. Well, dear President, can I go to the next chance to answer? You have just one moment, I'm going to just run and proceed the petition and modify the law that we want to make. Mr. Yalnız, I'm not sure, then, so, yes, this is a kind of, I'm not sure, what about it? Electronic. Yeah, electronic, I'm not sure, but, then, so, I'm not sure, but, I'm not sure. Որի մեջ նշված է, համանի մեջ, որի մեջ նշված է, որ իսկ ներկայացնում ենք նաև ավանդույթները։ Մենք ոսնային ճանապարհով եւս ուղարկում ենք։ Ոստա, ես ենթադրում եմ, որ ուղարկել եք, չէ՞ գերեզ ուղարկի, բայց ոստային առաքանի ներասենյակում չի ստացվել, եթե կա ծանոթությունը որ ստացել, ուրեմն նաև նա հասկանա, որ դա ոչ թե ավանդ է, որ դատանը արձանագրում է, որ արկա է պաշտպանությունը հավաստող հաստատում, որ պաշտպանությունը ստացել է պլանների։ Պարոն Բելյան, դատանը ձեզ առաջարկում է ներկայացնել պաշտպանական ճանապարհը։ Պարոն Բելյան, ես չեմ հասկանում, որ ինքն ոստայն ասել ուղարկել է Արամ Բելյանին Երևան քաղաք, Գրիշ Երամի փողոց ինձնե փոթորակել եք ասել։ Չկնե հասցեմ որտեղից առաջարկել, ոչ վերակացան հասցնա, ոչ աշխատման հասցնա, ոչ վերոսենյակի հասցնա։ Հավաքորդ նրան ուշադրություն է հասցել ինձ։ Եթե ես ասել ուղարկել, ինչ որ մենք ստացել ենք ասել, ավելի պետք է ասեմ իմ ուղարկվածանությունը կետ ուրիշ ուղարկել։ Ինձ մի քանի ճշտեք, Երևանի փողոցի հետ որևէ առնչություն ես ունեմ։ Ավելի Բելյան, դուք տեղեկացված Վարշավյանը եք ուրախ ուղարկել դրանք։ Խանգել դատարան, ես ունեցել եմ, հիմա դեպի դուք եք ասում ճշտություն։ Խանգել դատարան, հաշվի առնելով որ Հատարանը տեղեկացված ձայակալ որ ես Հայաստանի Հանրապետությունից ձորձակայելու եմ և լինելու եմ անձնագործում։ Ես չեմ ստացել որևէ ճշտային կամ որևէ էլեկտրոնային ծանոթություն ինդիկատիվներ ես անդրադառնալ որպես Արամ Օշեյան, որ նա կլինեմ կարգամ և ներկա լինեմ դատական լիստին, ինչպես հասկանալ ընդհանրապես ինչա տեղի ունեցել ու բացակայության շրջանակներում դատական լիստին։ Սա դիմում է ոպված դատարանի որի շրջանակներում մանավոր պետք կարող է ասել, բայց ինչ որ դրամադրել կնիշները, ինչքան տեղեկացված է մամուլից եւ դավիճում ներկայ գործընկերներից, եղել է պահպանական ճարվորը մեղադրող ու խոսք է տվել վիրավոր ներկայացնել մեղադրողի մեղադրական ճարվ, որը մեղադրողը խոսք է տվել ներկայացնել, որովհետեւ ապրելով ինչ-որ կրկնելու կոնտրակտ, եթե ներկայացվել է, խցում է նաև դրամադրել դրա պատճառը։ Եթե ներկայացվել է դրամադրել դրա պատճառը, եթե չի ներկայացվել, դա ժամանակ պաշտպանական ճարին ձայնագրություններ է ստացելուց հետո, պետք է ասել, մեր շապատ պաշտպանական ճարը, դրա ունի ներկայացվում ամսատվել, որի շրջանակվել է, ինձ բավարար կլինի։ Thank you.